Արտակարգ դրությունը եւ ռազմական դրությունը դրանք պետության կառավարման հատուկ սահմանադրական ռեժիմներն են, որոնք սահմանվում են պետության անվտանգության եւ սահմանադրական կարգի սպառնալիքների առկայության դեպքում։ Երբ որ երկրում հայտարարվում է արտակարգ դրություն կամ ռազմական դրություն, բոլոր պետական կառավարման մարմինները, տեղական ինքնակառավարման մարմինները եւ հատուկ առաջադրանք ունեցող կազմակերպությունները անցնում են ըստ պլանի գործողությունների։ Դուք պետական կառավարման համակարգում ռազմական դրության պայմաններում ըստ պլանի գործողություններ եք արել։ Հələ հարց ասա Պետրոս, հələ հարց էլի սրան, ասա ռազմական դրության ժամանակ պետական կառավարման համակարգի պաշտոնյաները, որոնք պիտի ամեն մեկ իր կաբինետում նստած լինեին, ո՞ւր էին։ Տիգրան Ավինյանը փոխվարչապետ ուր էր, Սուրեն Պապիկյանը տարածքային կառավարման նախարար ուր էր, ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյան։ Թող մի հատ ասի էլի ուր էին ու ինչ էին անում ռազմական դրության։